Ներսփյուռքյան մարտահրավերներ, որոնց շարքին կարելի է դասել կամ գլխագրով նշել հայապահպանության խնդիրը, Սփյուռքի վերաիմաստավորման եւ 21-րդ դարի երկրորդ քառորդի մարտահրավերներին համահունչ քայլեր ձեռնարկելու եւ հակաքայլեր կամ հականարատիվներ ընդհանրապես ձևավորելու խնդիրը, որը Սփյուռքում շատ լուրջ հարց է։ Սրա մեջ մտնում են նաև Արցախի ժամանակավոր անկումից հետո համահայկական խոսույթի տրամաբանության փոփոխությունը։ Բաց եմ խնդրում։ Բաց եմ։ Հիմա Արցախ չկա։ Վերջին 30-35 տարվա ընթացքում ընդհանրապես Սփյուռքի առանցքային կազմակերպությունների, հայապահպան կառույցների գլխավոր առաքելությունը, ինչու ոչ միայն Սփյուռքի, բացառությամբ վերջին 5-6 տարվա, հա, ամբողջ գաղափարախոսությունը հենված է եղել երեք հենասյուների վրա, չէ՞, Հայաստան, Արցախ, Սփյուռք, եռամիասնություն։ Որն է այս երեքին միավորում, ոչ միայն լեզուն, ոչ միայն համընդհանուր անցյալը, ոչ միայն մշակույթը, ոչ միայն մեկ ազգ լինելու ապրիորի գաղափարախոսությունը, այլ նաև ռեալ շոշափելի ոգեղենություն և ֆիզիկական գոյություն ապահովող Արցախը։